Հիմա օրենս դրանք նախաձեռնությամբ պաշտպանության նախարարությունն հանդես եկավ, ազգային ժողովը ներկայացեց, առաջին եւ երկրորդ ընթերցումը արդեն անցել է այդ օրենքը։ Նման կարգի օրենք տարկետման հետ կապված եղել է նաեւ 97 թվականին այս օրերին հրապարակային օրենք հանդես եկավ պարոն Արարքյանը, որը 97 թվականին եղել է ազգային ժողովի նախագահ եւ հիշեց, այո, հիշեց, որ 97 թվականին այս կարգի օրենսդրական նախաձեռնությամբ է փորձել հանդես գալ Վազգեն Սարգսյանը եւ ինքը ընդդիմացել է, անգամ հարց է դրել, որ եթե այս օրենքը մտա, սա մեր մտավորականության, մեր գիտության արվեստի այո դրա դեմ է, ես հրաժարական եմ տալու եւ այսպես կարող ենք ասել, որ հաղթել է մտավորական տեսակը, հաղթել է ընդ որում, հաղթել է այնպիսի մարդու, ինչպիսին Վազգեն Սարգսյանն էր, որը հետևում ուներ հաղթած պատերազմ եւ ամենաուժեղ անձերից անհատականություններից մեկն էր եւ գուցե նա այդ իրավունք ուներ այդպիսի օրենսդրական նախաձեռնությամբ հանդես գալ։ Հիմա հարցը առաջ եկել, այս օրենքը վերել են, կա հանրապետական կուսակցություն, որը կարծես թե էլի այդպես ճանապարհ է անցել, չասեմ ոչ Վազգեն Սարգսյան, բայց իր կողքում են եղել։ Ինչն է ուշագրավ, չգտնվեց մեկը ազգային ժողով, որ գոնե կասկած հայտներ այս օրենքի հետ կապված, մենք այդ չափ իներտ կամազուրկ ենք դարձել նկատի ունենալով ազգային ժողովը։ Ես մանրամասն չեմ հետևել քննարկումներին, անկեղծ որ ասեմ, բայց այնինչ անում է Վիգեն Սարգսյանը, արդեն մի քանի կարևոր նախաձեռնություններ օրենսդրական ներկայացրած, որոնք այսպես ասած ընդունվեց ազգային ժողովի կողմից առան օրենքի ուժ ստացան։ Վիգեն Սարգսյանի առած է դրճագուն ռեֆորմ է բանակի իմաստով։ Բանակի իմաստով դրճագուն ռեֆորմ է։ Այսինքն պարոն Արարքյանի առաջ քաշած այդ փաստանքները ոչ մի մտածելու տեղի չի տալի, որ գուցե պետք է վերանայել այս օրենքը, իր մեջ վտանգավոր կետեր կա եւ համարձակվել է Վազգեն Սարգսյանի ժամանակ դրա մասին հրավ։ Հիմա ի՞նչն է խանգարում, այսինքն որ բացարձակ է ճանապարհ չանցած Վիգեն Սարգսյանի գործը։ Ինչի՞ չես մտածում, որ Անժել ջան, սիրելիս, ինչու՞ չես մտածում, որ գուցե հասարակության մեջ էլ է հասունացել այդ, որովհետև այն ժամանակ ավելի բան պատերազմից հետո դրա կարիքը անհրաժեշտություն է։ Այժմ հավտել էինք, մեզ ուրիշ ծերի էինք զգում, հիմա լրիվ այլ խնդիր է, աշխարհակական լիքը բանը փոխվել, բանագիտերը շատ կարևոր է այսօր մեր կյանքում, շատ ավելի կարևոր է բանագիտերը եւ հասարակական, այո, հասարակական տեսակետը փոխվել նաեւ։ Ինչ վերաբերում է բանակի Արարքյանի առաջնահաշակ այն եւ այնօր եւ այսօր բանը, դու կարծում ես այսօր դա բան չի, արդյական չի այլևս, հին է։ Հին մոտեցումը, որ մեզ նաև պետք է գիտնական մտահոգական ես չեմ կնդրում, ես ոչ թե ասում եմ, որ հին է կամ նոր է, թողնենք այդ ամեն ինչը, այն ինչ որ այսօր քննարկվում է եւ պիտի ընդունվի, եթե ես պատկանող ունեի, կողմ կվերկեի դրան, որտեվ հասունացել է ժամանակը եւ ներողություն եմ խնդրում, եթե բանալես, եթե արվեստագետը կապ չունի, եթե դու արվեստագետ ես, եթե դու տաղանդավոր ես, բանակ կծառայես, կգաս էլ կշարունակես։ Ասենք ոչ թե պատկերացնում Ջութակահար Խաչեվար, Սերգեյ Խաչատրյանը գնան 3 տարի, ընդ որում պայմանագիր պիտի կնքի 3 տարի գնար ծառայել։ Այսինքն ոչ թե պատկեր։ Բայց այնտեղ Ահարունյանը պիտի տենց 3 տարի գնար ծառայել։ Դեր է թողնված այնտեղ։ 4 տարի սովորում ես, հետո պայմանագիր ես կնքում, ոչ թե 2 այլ 3 տարի պիտի գնաս ծառայես։ Ու մտածում եք, որ այնուհետև նա չեր կարող ջութակ նվագել։ Ջութակը բանակեր գալու։ Երկիրը արտագաղ սոցիալ-տնտեսական վիճակ եւ հետևանքներին ենք մենք անդրադառնում։ Դու բան չունեմ ասելու, երկիրը դա ոնց է։ Այո, նաեւ նաեւ հետևանք։ Ռեֆորմի տեսքով էլ էս բան չի նաեւ։ Ներ, սենս բան կա, մի արա այս բանը, որ այս բանը չլնի, չէ՞։ Հիմա իրան գնացել այս բանը չի ճարա։ Արա այս բանը, որ այս բանը լինի։ Հիմա այս